Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ախտամար գազին զարդարված է զաղգած նշանիներով։ Միջազգային առաջադեմ հանրությունը գտադաբար դեպարնաբեդ Ալիևին։ Ախալքարակի մեջ երկրի համաշխարհային օրը կնշվի ձարադունգով։ Մուշի մեջ վերջին հայկական դունը գթիմատրե փնագարանային զարգացման վարչության։ Հունաստանը անիմաստան բաներ է Թուրքիայի մեղադրանքները։ Ադանա պրոժեկտը հրաբարագեր է Արաքս երկի դեսահոլովակը։ Քարնին գիշերային քունավոր լուսավորությամբ։ Արևմտյան Հայաստանի նախագահի արձագանքը Բաքու Ավարային այգի գաբակցությամբ։ Արևմտյան Հայաստանի Վանալիջի մեջ գտնվող Ախտամար գազին քարնազարդոն կետ յուրօրինակ տեսարան բացած է ծաղկած նշանիներու շնորհիվ։ Այս օրերուն գազի ժամանող այցելուները ականատես կլան Ախտամար գազի ամենակեղեցիկ ժամանակահատվածներեն մեկը։ Գազին, որ առանձնահատուկ գեղեցկությամբ շրջապատված է դարվա յուրաքանչյուր ժամանակահատված, հատկապես քարնանը աննկարագրելի տեսարան կունենա իր ծաղկած ծառերով, Վանալիջի գաբույտով ու շքեղ բնությամբ։ Միջազգային լրագրողները վրդովմունքով զզվանքով արձագանքած են Ադրբեջանի մեջ Ավարային այգի հիփացումին, որտեղ ներգաղթնված է նախագահ Իլհամ Ալիևը։ Հայ զինվորներու սաղավարտներու ֆոնին համարձակ քայլող Ադրբեջանի առաջնորդի դեմքի ինքնակոհ արտահայտությունը մեծամասնության մոտ Հիտլերի և Սադդամ Հուսեյնի հետ ասոցիացիա առաջացուցած է։ Այս խորաբես նողգալի է ու գիհիշեցնե Բաղդադի մեջ հաղթանակի գամարի հիմքը սաղավարտներու հավաքածուն, որը Սադդամի բնթելով գոբատկանի 1988 թվականներու պատերազմի ժամանակ զոհված իրանցի զինվորներուն քրած է Բլումբերգի լրագրող Բոբի Գոշը։ Զարմանալի չէ, որ այդքան շատ ադրբեջանցի զինվորներ փաստեր են իրենց թաժան ռազմական հանցագործությունները։ Այլասերվածության այս տեսակը խրախուսված և նշված է պետական մագարտակով, ասած է հետաքննող լրագրող Լինդսի Սնելը։ Սա խելահեղություն է, գրած է BuzzFeed News-ի թղթակից Քրիստոֆեր Միլերը։ Ահա թե ինչ տեսք ունին ոչ թե հաղթողները, այլ ռազմական հանցագործները։ Ադրբեջանի նախագահ Ալիևը Բաքուի մեջ կառուցել է սեփական զվարճանքի այգին, հայ զինվորներու սաղավարտներ, հայկական համասկեստով, մոմեդիկնիկներ և խանութ։ Սիրտ խառնվելու է, ասած է գերմանացի կինոռեժիսոր և իրավաբաշխման Թյունես Թեգալը։ Արևմտյան Հայաստանի ղեկավարությունը նույնպես իր վրդովմունքը կհայտնի այս կապակցությամբ և գտադաբարդ է Ալիևի արարքը։ Այս գործողությամբ Ադրբեջանի նախագահը ևս մեկ անգամ կփաստե, թե ինչ նողգալի հետևանքներ կունենա անպատճելիությունն ու անպարտավանությունը։ Ապրիլի 22-ին երկրի օրվա առիթով ախալքալակի մեջ տեղի ունենա ձարադունգ, ցանկացողները կարող են մասնակցել այս գործընթացին, հաղորդե jnews.ge-ի գայքը։ Երկրի համաշխարհային օրը Վրաստանի մեջ կնշվի ապրիլի 22-ին։ Այս օրը տեղի ունենա մասշտաբային փնաբանման շարժումներն մեկը։ Ախալքալակի մունիցիպալիտետին խոստացել են օգնել դնգիներով այս ինգերությունը, որը ախալքալակի մեջ կգարուցե ախալքալակի հեք 1 ու ախալքալակի հեք 2-ը։ Ախալքալակի Սագրեբուլոյ մեջ այս ինգերության ներկայացուցիչներու և պատգամավորներու հետ հանդիպման ժամանակ վերջերս խոստացած են մունիցիպալիտետին դրամատրել 200 սոճու, 20 դոնաձարի և 5 կենսաձարի դնգիներ։ Ձարադնգման վայրերը ախալքալակի սպասարկման կետրոնը արդեն որոշած է։ Սպասարկման կետրոնի տնօրեն Արմեն Բիչախչյանի խոսքով խաս բաղճայի մեջ պիտի դնգեն 20 արծաթափայլ եղևնի, իսկ Վաչյանի ճանապարհի երկու կողմերը սոճու 200 դնգի։ Արևմտյան Հայաստանի մուշ քաղաքին հին հայկական թաղամասի փոլոր դուները քանդվել են քաղաքապետարանի և փնագարանային զարգացման վարչության համակորձակցության արդյունքին, և անոնց փոխարեն կառուցել են փնագելի շենքեր։ Էրջան Չեթենով գսկե իր դունը փնագարանային վարչության քորձունեութենեն պաշտպանելու համար թշկոհ է, որ իր դունը քրանցելով հանդերձ թարցիալ կան հանգստացնեն։ Չնայած վարչության բասոնյաները ժամանակ առ ժամանակ չանքեր կործադրած են դունը քանդելու համար, այնուամենայնիվ այնտեղ ծնած և ապրած Էրջան Չեթեն այն թույլ չէ տված։ Մինչև 1915-ի գոտորազը Մուշի մեջ, որտեղ հայխիտ բնակչություն եղած է, հայերեն մնացած կարույցները նույնպես կչնչվին, նշելով, որ ինք միակ մնացած է ոչնչացնելու թեմ պայքարին, իր ցայնը չեն լսեր։ Էրջան նսավ, որ որոշ ժամանակ ետ կան կարող է դունը քրանցել որպես պատմական շենք։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյան այցելած է այս տունը ու հանդիպած է դանդիրոջ հետ։ Հունաստանը անիմաստ կանվան է Թուրքիայի մեղադրանքները։ Մենք կտրականապես կհերքենք Հունաստանի նկարը սևացնելու ցանկացած փորձ անընդունելի գերզնորություններու հրաբարական ճանապարով, գսվի Հունաստանի արտաքին գործերու նախարարության հայտարարության մեջ։ Ավելի շուտ Թուրքիայի նախագահի վարչագազմի ներկայացուցիչ Ֆահրեթին Ալթունը հայտարարած է, որ Հունաստանը օգներ է ապեկչական գազմագերբությանը քյուրդական փանվորական գուսակցության։ Ադանա Project Track խումբը, որը կմշակե և նոր ոճով կմատուցե հին կամ մորցված հայկական ազգագրական ժողովրդական երգերը, երկրպագուներուն ներկայացուցած է Արաքս երկի հոլովակը, որը արդեն համացանցի մեջ տեղ գտնե։ Այս տեսահոլովակը նկարահանվել է Ադանա Project-ի կողմէ Լոնդոնի մեջ կայացած հայկական ամառային վիրտուալ փառատոնի համար, որու նպատակը եղած է տրամահավաք իրականացնել Արցախին տեղահանված ընտանիքներուն։ Արմենպրեսի հաղորդմամբ տեղեկացուցած է խումբը։
Կարնի արկելոց տանկարանի վարիչ Վահե Սպիրյանի իր Facebook-յան էջին դեղատրած է արկելոց տանկարանի քիշերային լուսավորությամբ նկարները, որտեղ մասնավորապես գրած է. Հարկելի այցելուներ Կարնի պատմամշակութային արկելոց տանկարանը աշխատի ամեն օր ժամը 10-ից մինչև 12-ը։ Այցելեք Կարնի, վայելեք հուշարձանի գեղեցկությունը։ Եթե որոշաձեք տեսնել Կարնին քիշերային քունավոր լուսավորությամբ, ապա եկեք ժամը 7:30-ին յետք։ 2021 թվականի ապրիլի 12-ին Բաքվի մեջ բացված է ցուցահանդես «Բուրակ», որը գարդացոլ է 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսներում կատարված Արցախյան երկրորդ պատերազմը։ Ավարային «Բուրակի» մեջ ցուցադրված զինվորական տեխնիկայի հետ կներկայացնեն Հայաստանի Հանրապետության զինված ուժեր ու ծառայողներ ու գերբարները մանիքենների դեսքով, որոնք ներկայացված են բադիվ նաժերզերկող գերբարներով։ Ներկայացված լուսանկարներն ու դեսանյութերը կփաստեն, որ «Բուրակի» մեջ ցուցադրված յուրաքանչյուր նմուշ նպատակունի անարգելու պատերազմի ժամանակ զոհվածներու հիշատակը, Ադրբեջանի և Հայաստանի ժողովուրդներու միջև խորացնելու ադելությունն ու թշնամանքը, նման ավարային «Բուրակի» բացումը նպատակունի հայ ժողովուրդին հուսահատեցնելու, վախի մթնոլորտը ստեղծելու, հոգեպես նկարացնելու անհայտ կորածներու ու քերիներու ընտանիքներուն ու հայ հասարակությանը և ցուցադրել իր ուժը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Մենակ Աբրահամյանը գարցականք է սոցիալական գայքերուն մեջ տարածված լուսանկարներն ու դեսանյութերը խորը վերլուծություն են ելք։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար անսամբլ «Էլայրթի» ստեղծագործությունը։Դեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։